改めてお暑い中、この会場にお集まりいただきありがとうございます。アルメニア日本教育文化交流センターイロハのイニシアチブで、今日初めてアルメニアで日本音楽祭が開催されます。イロハ հայ ճապոնական կրթական և մշակութային փոխանակման կենտրոնի անունից կրկին ուրախ ենք ողջունել ձեզ Հայաստանում ճապոնական երաժշտական առաջին մրցույթ փառատոնի շրջանակներում։ 本日、司会を務めさせていただきます。エマとシュシャンです。この場を借りて、本日の音楽祭の開催にあたり、ご協力をいただいた皆さん、在アルメニア日本大使館の、大使館、この会場を提供してくださったローシャアルメニア大学、アルメニア在住の日本人の企業家、ヒロキタチーリ様、そして名人原社に感謝の意を表したいです。ご協力いただきどうもありがとうございます。なくつんかねいくめっこりしゅらかりつなはいめっぱらとにあじゃきつねり。はやすたのジャポニエイデスパナタン。はやすたかんはまるさらに、ぱらとにひゅるんかれるはまる。はやすたのぶなくジャポナチゴザラ、ヒロキタチーリ、むついてむさなかいフォンディナジャクセル。ինչպես նաև մեդիա գրուպ կազմակերպությանը ինֆորմացիոն աջակցություն ցուցաբերելու համար։ Սորետեվա հաջիմենի Յամադա ջուն ձայ Արմենիա Նիհոն տայշի օրի գոյսացու է իտադեկիմաս։ Յամադա տայշի օրոշ կոնեգա իտաշիմաս։ Այժմ խոսքը սիրով տրամադրում են Հայաստանում Ճապոնիայի արտակարգ լիազոր դեսպան Յամադա Թիմին։皆様こんにちは。大使の山田純です。バレンツです。Yes, has time to spend 山田純です。今日は第1回日本音楽祭音色の開催誠におめでとうございます。ウズマシノルハボレルボロリスアイスイラシタカンパラトニバスマナリトフ。私はまだアルメニアに来て1ヶ月と少しか経っていません。Yes, メイクアミセインチェケレムハヤスタン。もうこんなに早くですね、この立派な音楽祭をにお招きいただきまして、本当に光栄です。いや、私はこれは、もう、テレビカミシチャンス、アルテン、チャンタザルテン、カロガンメマス、ナフセルマン、ハヤカミジョツアルマン。実はまだ1ヶ月だけなのでですね、ちょっとアルメニア語の勉強が間に合ってませんので、今日はルザン先生に手伝っていただいております。カニボル、メカミシチャンハツル、ハイレネ。Հայերեն սովորել, այսօր Ռուսանի հանդրել եմ, որպեսզի ինձ օգնի թարգման։ Դեմ որը կարա գամբատե բենքյոս դեսնե, դայ նիկայի նո, կայի միդեա դեսնե, չատ արմենիա մետ գայսած դեկիրի ունի, որը կարա գամբարիմաս։ Բայց հաջորդ փառատոնի ժամանակ խոստանում եմ, որ հայերեն լեզով ձեզ կողջունեմ։ Քո ֆայսոնի սուպերասի վիդեո տո օնգակ անա, արիգատո գոզայմաշտա։ Շատ շնորհակալ եմ հոյակապ երգի եւ այս տեսահոլովակի համար։ Ոնգակ տեյնա, ոչ թե իծում օմուն դես, կեդոմո, յապարի ինգեն նո թամաշի նո իչբան սկայ տոկորո նի ցնագատտեր մոնոդե, հոնտոնի վարավարի նի չկարո ատայտե կրերու մոնոդա տոյմաս։ Ես իմ խորին համոզմունք ունեմ, որ երաժշտությունը հենց այն է, որը կապում է մարդկանց խոր հոգիները եւ օգնում է մեզ կյանքում։ Սրտո ատո,言葉が仮に分からなくてもですね、音楽だとすぐに分かり合えるということもあると思います。Եվ երաժշտությունը նույնիսկ լեզու չհասկանալով այն բանն է, որ կարող ենք մենք հասկանալ։ ただ、それと言葉が一緒になるとですね、また別の意味も出てくるんだと思います。Եկեք եթե դրանք ուղարվում է լեզուն, խոսքերը արդեն ուրիշ իմաստավորում է ստանում։今日こんなにたくさんの方がですね、日本語で歌を歌ってくださると聞いて本当に感激しました。Ես իրոք շատ տպավորված եմ իմանալով, որ այստեղ այսօր շատ շատերը կատարելու են երգեր ճապոներեն լեզվով։ Նիհոն դե ունգակ ուտա տո նո մելոդիի տո դեսնե կոտոբա տե նա հոնտոնի միսեցնի մսուբիցիտե։ Կարող եմ ասել, որ ճապոնական երաժշտությունը շատ սերտ կապակցված է լեզվի հետ, խոսքերի հետ։ Նիհոնգո դե շի պոետրի նո կոտո դեսնե տոկիդեկի սորե շի նո կոտո ուտա տո յոնդարի մո շիմաս։ Նույնիսկ պոեզիային ճապոներ լեզվով երբեմն ասում են ուտա, այսինքն երգ։ Դեսկարա, կյո դեսնե, մինասանի նիհոնգոնո ուտա ու կիկաստե տարկերը նա ատաշին տոտտում ոմ
本当に大きな喜びであり楽しみです。Այնպես որ ես շատ ուրախ եմ, որ այսօր կկարողանամ լսել ճապոնական երգեր ձեր կատարմամբ. 今日あの審査員をあのちょっとあの頼まれたんですけども、ちょっと私やっぱり自信がなくてですね。あのというのはあの日本で音楽やってる人はみんな知ってるんですけども、あの世界で一番音楽の才能がある国はどこかと言ったらですね、みんながもうアルメニアだと、これはもう一部みんなの一致した意見です。Այսօր ինձ խնդրել են դառնալ ժյուրի անդամ, լինել ժյուրի անդամ, ճիշտ ասած մի քիչ վախենում եմ այդ դերից, ինչու, որովհետև աշխարհում որտեղ էլ որ հարցնում ենք, որ երկիրն է ամենաերաշտականը, որ ազնե, բոլորը միաբերն ասում են, որ դրանք հայերն են, Հայաստանն է. ですから、あの、今日はもう、あの、出場された方全員にですね、私1位を多分つけちゃうんだと思います。ինձ թվում է բոլոր ներկաների, ես այսօր բոլոր մասնակիցներին առաջին տեղ եմ նվաշել.ですので、あのもう少しあの厳密な審査、他の先生方にお願いします。ですから、より lurch ジュリーがなはたかな、あてんかかんてん、めプロフェッショナルやらじしねりん。でも、あの本当に今日はあの皆さん大変のたくさんの練習をこれまで時間をかけてやってこられたと思いますが、どうかあの伸び伸びとですね、思い切って練習の成果を発揮してください。Կարծում եմ բոլորը, մասնակիցները, թե շատ երկար ժամանակ պատրաստվել եք այսօր բան, այնպես որ առանց ուտելու այսօր կանգնեք այս բեմում եւ ներկայացրեք ձեր համարները։ Սրդե, ано минасамо на таки каште так на танашими ни стеримас։ Սպասում եմ բոլորի ելույթներին։ Arigato gozaimasu։ Շնորհակալություն, arigato gozaimasu։ Շնորհակալություն, պարոն դեսպան։ Սկինի審査者を代表いたしまして、いろはセンターのルザン保持官会長よりご挨拶がございます。ですきま、カズマゲッチャカンコミテイアノニツ、イボフチュニホスクカシン、イロハケントロニヒムナディナハガ、ルザン保持官。イホスクカカルタ、ボロフェテシャトズムメ。ヤマタタイシ、審査員の皆さん、来場の皆さん。アルメニアで初めて開催される日本語音楽祭コンテストにお越しいただきありがとうございます。この場を借りて在アルメニア日本大使館をはじめご協力いただいた皆様に感謝の意を表したいと思います。今回は初めての開催ということで至らないところもあるかと思いますが、どうか最後まで皆さんとても一生懸命頑張って練習してきましたので、皆さんの歌を踊りを見て見守ってください。よろしくお願いいたします。メザルコパロンデスパン、ハルケルジュリアンタムネヒュレル、ウラヘボクチュネルゼジャポナカイラシタカムツウィッパラトニー、ボルメンカンバネチンクネイイロ、ジャポネニスタークマラバルシャナコメザイネラン。Ուզում շնորհակալություն հատուկ շնորհակալություն հայտնել Ճապոնիայի դեսպանատանը հայ-ռուսական համալսարանին այս հոյակապ դահլիճը մեզ տրամադրելու համար, աջակցելու համար Տաճի Իրի Հիրոկին, մեր լավագույն ընկեր, մեզ մրցանակային ֆոնդը տրամադրելու համար։ Դուք մենք որ նման միջոցառումը հոյակապ առիթ է ծանոթանալու ճապոնական հարուստարվեստին, մշակույթին, իսկ դա մեր Իրոհա կենտրոնի առաքելությունն է։ Ճապոնական երաժշտությունը շատ բազմաոճ է եւ բազմազան ժանր, եւ նույնքան ինքնատիպ, որքան ճապոնական արվեստի այլ տեսակները։ Թերևս սա ճապոնական հարուստ մշակույթի այն կողմն է նաեւ, որը ցավոք քիչ է ներկայացված Հայաստանում։ Դա կարծում եմ արդարացի չէ աշխարհին կարաոկեի մշակույթ նվիրած ժողովրդի հանդեպ։ Սակայն իհարկե արդարացված է մեր երկու երկրների աշխարհագրական դիրքով։ Հենց այդ պատճառով է ծագել մրցույթ փառատոնը անցկացնելու գաղափարը։ Այն է, երիտասարդ տաղանդավոր կատարողներին յուրօրինակ հնարավորություն տալ ցուցադրել իրենց աշխատանքի արդյունքները, իսկ ժամանակ իսկ ճապոնական մշակույթի սիրահարների եւ երաժշտության սիրահարների համար եւս մեկ առիթ ստեղծել վայելելու ճապոնական երաժշտության մոտիվներն ու ռիթմերը։ Ցավոք հնարավոր չէ մեկ փառատոնի շրջանակներում ներկայացնել ժանրի ողջ բազմազանությունը, բայց դա մենք կանենք մեր հաջորդի փառատոների ժամանակ։ Մաղթում եմ ձեզ սիրելի ընկերներ, բարդ տպավորություններ, ոգեշնչող կատարումներ, մասնակիցների մաղթում եմ հաջողություն եւ հայտարարում եմ մրցույթ փառատոնը բացված։ Բարի երթ։ Ես ցանկանում եմ arigato gozaimasu։
Շնորհակալություն, Ռուզան սենսեյ։ Հոնջից նո շինսայի վո գո շոկայ շիմաս։ Այշոմ ծույլ տվեք ներկայացնել ժյուրիի անդամներին։ Ձայ Արմենիայի հոնտայշի նո Յամատա ջուն սան։ Հայաստանում Ճապոնիայի արտակարգ ֆիլիալի դեսպան Յամատա ջուն։ Սարկյոկկա, ոնգակկա, ոնգակու պրոդյուսա նո Շուշան Սարգսյան սան։ Կոմպոզիտոր, երաժշտական, երաժշտագետ և երաժշտական պրոդյուսեր Շուշան Սարգսյան։ Նաղաշ ոնգակ դան նո սորիստո, կոքսայի տայկայն նո նիշոշա, Տաթևիկ Մովսեսյան սան։ Միջազգային մրցույթի դափնեկի, նաղաշ անսամբլի մենակատար Տաթևիկ Մովսեսյան։ Ալտերնատիվ ռոք բանդո նո վոկալիստո, X-Factor Terebi Song Contest および Eurovision の Armenia 予選企画の参加者のサルキス・ブルナジャンさん。アルテナティブ・ロック・ミ・ボーカリスト、X-Factor և դեպի Եվրատեսիլ նախագծերի մասնակից サルキス・ブルナジャン。審査員の皆さん、どうぞよろしくお願いいたします。皆さん、携帯電話の電源をお切りください。コンスルメンボロリン・アンジャテル・ブッジェイン・ヘラホス。本日の大会には11人が参加いたします。1位目指して日本の歌、ダンス、ピアノ演奏を披露します。出場者の皆さん、ベストを尽くして頑張ってください。այսօր パラトニマスナキツネが11人。メマスナキツネ、ゼスクネカヤツネ、ジャポナカンヤク、ヘラシュツン、ヤクパル。ヤケカジョウツン、マフテンコロマスナキツネリ、ヤクシロアザーレン、ボスフィティメクナルカ。では大会を始めさせていただきます。